Ուսուլա Վունդերլայնը ապրիլի 5-ին ներկայացրեց դիմակայության և աճի ծրագիրը վարչապետի և պետքարտուղար Բլինկենի հետ հանդիպան ընթացքում։ Սա միայն 270 միլիոն դրամաշտոնային աջակցություն է Հայաստանի ընկալիք 4 տարվա ընթացքում և մենք ցույց ենք, որ սա կարևորագույն դերակատարում կունենա Հայաստանի դիմակայնությունը զարգացնելու և Եվրոպային ավելի մերձեցնելու տեսանկյունից, հատկապես ապահովելով կապերը, գործարար զարգացումները, նաև տնտեսության դիվերսիֆիկացումը, ինչպես նաև տնտեսական կայուն զարգացումը տարածաշրջանում և գլոբալ շուկայում, և սա կարևոր է, որպեսզի մենք ունենանք ամբողջ տարածաշրջան խաղաղության և բարեկեցության տեսլականը իրականացում։ Սա տեսլական է ոչ թե ինչ-որ մեկի դեմ ուղված տարածաշրջանում, այլ հետևողական է և համապատասխանում է տարածաշրջանում մեր քաղաքականությանը։ Կուզնայի նաև ընդգծել, որ տնտեսական և ներդրումային ծրագրի շրջանակներում 600 միլիոնից ավել ներդրումներ են կատարել դրամաշնորներով և վարկերով։ Սա ենթակառուցվածքներ են, մասնավոր ոլորտի զարգացումն է, կանաչ տնտեսության զարգացումն է, մենք նաև ձևավորել ենք ներդրումային հարթակ այս իմաստով և կուզենայի հատուկ ընդգծել, քանի որ ձեզան շատերը, ովքեր զբաղվում են սրանք ներկայք, մենք աշխատում ենք նաև միջուկային և ավիացիոն անվտանգության ոլորտներում և սրանք մեր համատեղ աշխատանքի արդյունք են և վերջինը կուզենայի նաև նշել, որ մենք նաև զբաղվում ենք Ղարաբաղի հայերի ճակատագրով 100 միլիոն եվրոյից ավելի միջոցներ ենք ներդրել մի տարվա ընթացքում և մեր բյուջետային աջակցության շրջանակներով 30 միլիոն էլ որոշվել է ավելացնել կառավարության բյուջեում, որպեսզի կիսենք ձեզ հետ այն բեռը, որը դրված է կառավարության ուսերին և նաև նպաստեցնելով բարեփոխումների իրականացմանը։ Մենք նաև պետք է նշենք, որ կա հուլիսի 22-ին ընդունված նախարարների կոմիտեի որոշումը, որը որ Հայաստանը այսօր այն երկիրն է, որը որ օգտվում է խաղաղության հիմնադրամից, այսինքն օգտվում է աջակցությունից, որը ոչ մահացու բնույթի է և սա ամրապնդում է ձեր կարողություններ, հատկապես եթե խոսքը գնում են նաև խաղաղության առաքելություններին մասնակցելուն։ Մենք 10 միլիոնանոց միջոցառում ունենք, որը ուղված է նրան, որ Հայաստանը նույնպես մասնակցի Եվրոմիության կողմից իրականացվող խաղաղության առաքելություններին։ Մենք ստացել ենք կանաչ լույս անդամպետություններից և սա բարդ գործընթաց է, այդուհանդերձ Եվրոպական Միության ինստիտուտները, ինչպես նաև անդամպետությունը Հայաստանը աշխատանք են կատարել, մի ամիս առաջ եղավ հանդիպում Երևանում և հիմա մենք պիտի աշխատենք նաև այն ուղղությամբ, որ վիզաների ազատականացումը դառնա իրականություն, տեխնիկական աշխատանք է կատարում այս ուղղությամբ, սրանք բոլորն են դրական ազդեցություն են ունենալու Հայաստանում իրականացվող բարեփոխումների վրա, Հայաստանի դիմակայնության, տնտեսական զարգացման, ինչպես նաև պիտի կրկնեմ, նաև դրական ազդեցություն է ունենալու տարածաշրջանային կապերի, ինչպես նաև խաղաղության և նորմալացման վրա, հատկապես վիզաների ազատականացումը շատ դրական արդյունքներ է բերելու մարդկանց միջև կապերի զարգացման տեսանկյունից, ինչը նույնպես կարևոր է կապերի հաստատման իմաստով։ Համագործակցությունը ԵՄ և Հայաստանի միջև հիմնված է մեր ընդհանուր արժեքների, մեր համատեղ հանձնարարության վրա, որն է խթանել խաղաղությանը, զարգացմանը և բարեկեցությանը Հայաստանում և տարածաշրջանում, ինչպես նաև միջազգային կարգ ու կանոնի հետ կապված այն հիմունքների վրա, որոնք որ այսօր լուրջ հարվածներ են կրում և կարևոր է, որպեսզի մենք ներգրավենք բոլոր այն ռեսուրսները երկու կողմից, որոնք որ առկա են, ինչպես նաև ներգրավենք այլ գործընկերների և այս ներգրավում շատ կարևոր կլինի, որպեսզի մենք կարողանանք իրականություն դարձնել։ Սա և վերածենք այս տեսլականը կյանք, միգուցե տարիներ պահանջվում են, բայց եթե ունես հստակ տեսլական, մենք միասին կհասնենք հաջողության։